Սիրելի արագածավանցիներ, ողջունում եմ ձեզ։ Մեր երկրի ամենակարևոր, ամենահիմնասյունային զարգացման ուղղությունը դա մեր համայնքների զարգացումն է, մարդկանց բարեկեցությունն է։ Այս արտահայտությունը կարող է հնչի շատ քաղաքական, բայց հիմքում ինչ ենք ուզում ասենք։ Հայաստանում գյուղացին, Հայաստանում ավանի բնակիչը, որովհետև Արագածավանը չեմ կարողանում գյուղ ասեմ, ոնց որ ավանա, քաղաքատիպ ավանա, տենց ա, չէ՞։ Ավանի բնակիչը ճանապարհից գալուց ես ինչ էի տեսնում։ Հեկտարներով ծիրանի այգիներ։ Ու ոգևորվում էի ծիրանի այգիներից, որ մարդիկ մշակում էին հողը։ Բայց ես գիտեմ, թե ինչ բարդություն դուք ունեք ծիրանի իրացման գործում։ Ամենամեծ բարդությունը, որ կա, սեզոնի ժամանակ երկրում ու ընդհանրապես այս տարածաշրջանում չկա մթերման կայան։ Ու երբ ծիրանը ստանում եք, վաճառքի խնդիր է լինում։ Գները իջնում են, մարդկանց տուն գումար չի գնում։ Մենք պետք է կարողանանք ճիշտ որոշում կայացնենք, թե ինչպես լուծենք այդ հարցը գյուղացիների համար, գյուղատնտեսությամբ զբաղվողների համար։ Մեր առաջարկն է մթերման կայան մեր հայրենիքում։ Ինչ է մթերման կայանը։ Հայաստանի բոլոր շրջաններում տեղակայվում են հատուկ սառնարաններ, որոնք գնում են գյուղատնտեսությունով զբաղվողի բերքը նախապես նշած գնով եւ արտահանում են իրենց պայմանագրերով դուրս լավ գներով։ Արագածավանի ծիրանը հասնում է Հայաստանում ամենաուշերից մեկը եւ արդեն գները թանկացած են լինում այն շուկաներում, որտեղ պետք է վաճառեն, օրինակ Ռուսաստանում։ Մենք պետք է մթերման կայանը վերցնի 10 օր, 15 օր պահի հատուկ տեսակի սառնարաններում եւ արտահանելով Ռուսաստան բավական թանկ գնով վաճառի։ Դրա արդյունքում գյուղացուց մթերված ծիրանը թանկ գին է ունենալու։ Մենք էլ ստիպված չենք լինելու 100, 120, 150 դրամով ծիրան վաճառենք։ Կկարողանանք վերջապես Հայաստանը վաճառի այն գնով, ինչով որ իրապես դրսում առնում են։ Ու դրսում մի քանի անգամ թանկ գին է։ Ուղղակի լարսի խնդիր կա, մթերման խնդիր կա։ Մթերման կայանով մթերումը կլուծենք տարածաշրջանում, որպեսզի գնի պետության երաշխավորությամբ լավ գնով, լարսի խնդիրն է, մենք երաշխավորում ենք, որ լուծվելու է արագ, որպեսզի բերքը հեշտ գնա։ Ինչ եք կարծում, ճիշտ լուծում է գյուղատնտեսության համար։ Երկրորդը համայնքի զարգացման համար իհարկե աշխատատեղերն են ոչ միայն գյուղատնտեսության մեջ, հիմնականում կանանց զբաղվածության հարցով։ Կանանց համար Հայաստանում ամենահետաքրքիր ուղղությունը կարա լինի տեղերում տեքստիլի գործարանի ստեղծումը։ Տեքստիլն է, որ աշխատատեղեր է ապահովելու։ Ժամանակին 100 հազարավոր մարդիկ Հայաստանում աշխատում էին այդ ոլորտում։ Մենք ասում ենք, որ այստեղ մենք կայացնելու ենք տեքստիլ արդյունաբերությունը, ստեղծվելու է տեքստիլ ֆաբրիկա, որպեսզի կանայք զբաղվածություն ունենան։ Լավ միտք է։ Սիրելի արագածավանցիներ, մենք նաև այցելելով համայնք, առաջինը այցելեցինք Հայաստանի համար իրենց արյունը տված զինվորների հուշակոթողին։ Երեկ մեր հայրենիքի պաշտպանության նախարարը, չնայած շատ դժվար է պաշտպանության նախարար անվանել այն մարդուն, այսօրվա մարդուն, որովհետև եթե իրեն համեմատենք մեր Վազգեն Սարգսյանի հետ, կտեսնենք, որ շատ տարօրինակ տեղ ենք հասել մենք։ 20 տարվա մեջ Վազգենի աթոռին նստած է չգիտես ով։ Բայց երեկ մի հայտարարություն է արել, ասել է, որ ինչու չենք մենք մահացել պատերազմում։ Ես, իմ եղբայրները, մի երկու օր առաջ էլ դրանից Հայաստանի վարչապետն էր նույն հայտարարությունը արել։ Ասել էր, ինչու արցախցիները չեն մահացել։ Իրենք միշտ խոսում են մահերից, իրենք բերում են մահեր։ Քաջ մարտիկները, որոնք կռվել են Հայաստանի համար, որոնք իրենց արյուն են տվել, երբ իրենք գալիս են համայնքներ, անգամ չեն գնում այդ մարտիկների հուշակոթողը հարգելու։ Երբ այդ մարտիկների ծնողները Եռաբլուրում փորձում են հարց բարձրացնեն, քաշքշում են։ Իրենք մեր երկրում բերում են մենակ բացասական վատ նավս կա, ժողովուրդ, սենց ասեմ, մեր ձևով ասած։ Իրենք բերում են արիւն մեր երկրին։ Դրա օրինակը հազարավոր զոհերն են։ Ինքը կանգնած էր միտեղ, որտեղից 500 մետրի վրա Վանաձորում էր այս հայտարարությունը արել, թե ինչու մենք չենք զոհվել պատերազմում։ Դրանից 500 մետրի վրա Սամվել Կարապետյանը կառուցել էր Լոռվա ամենամեծ ծննդատունը ու նվիրել էր համայնքին։ Մենք կյանքի մասին ենք խոսում, ծնունդի մասին ենք խոսում, գյուղատնտեսության մասին ենք խոսում, զարգացման մասին ենք խոսում։ Իրանք խոսում են զոհվելու մահի մասին։ Դրա համար եկած առաջի օրվանից մահն է հետապնդում հայոց աշխարհը։ Դրա համար իրենց ճամփու դնելուց հետո էլ եռաբլուրները չեն շատանալու մեր երկրում։ Մեր երկրի այգիներն են շատանալու։ Մեր հայրենակիցները ստիպված չեն լինելու երկրից գնան։ Մարդիկ երկրից գնում են խոպան, ձեզանից շատերը, ձեր շրջապատից շատերը խոպան են գնում, աշխատում են, որովհետև ստե գործարան չեն սարքել, Թալինում գործարան չեն սարքել։ 8 տարվա ընթացքում մի հատ նորմալ գործարան չկա այստեղ։ Մարդը գնում է Ռուսաստան, հաց է վաստակում, հետ է գալիս, ասում են եկած։ Նենց երկիրը կառավարեիք, 8 տարի ունեիք, միլիարդավոր դոլարների պարտքեր եք վերցրել, որ մենք կարողանայինք մեր համայնքներում աշխատատեղ ստեղծեինք, երիտասարդությունը, ձեռքները սխմում ես, ոնց որ պինդ բետոն լինի ձեռները, ուժ ա։ Այդ երիտասարդությանը ոնց ենք թողում գնա խոպանը հարստացնեն, ուրիշի երկիրը հարստացնեն։ Այդ բազուկները Հայաստանն են հարստացնելու։ Ու Հայաստանը հարստանալու ամենամեծ շանսը ունի։ Իրենք հյուսիսում սառը երկրները կարեցել են հարստանան, մեր այս բերք ու բարիքով լի հայրենիքը ոնց չի կարա հարստանա։ Մենակ մեզ պետքա վարժ առաջնորդ։ Մեզ պետքա առաջնորդ, ով երկրին վերաբերում է հոր պես։ Հերը կգա տուն, կասի խի չես գնացել զոհվել։ Հերը կգա տուն, կանանց վրա ճվճվա, կարող է մի անգամ նենց ջղայնանա, բայց նենց չի ամեն օր։ Այս մարդը մեզ որպես երկրի հայր չի վերաբերվում։ Վերաբերվում է որպես երկիր մտած 18 տարեկան չկայացած էակ։ Մեր երկրին հայր ա պետք, հայրաբար, եղբայրաբար մոտեցող մարդ ա պետք, ով կստեղծի այդ աշխատատեղերը, չի թողի մեր ժողովուրդը գնա դուրս, այլ կաշխատի հայոց երկրի համար, որ այդ բազուկները, որ այսօր ես ձեզ բարևում էի, բետոնի նման, Հայաստանը ուժեղացնեն, ոչ թե օտար երկրները։ Շնորհակալ եմ ձեզ հյուրընկալության համար։ Իրար հետ ունենալու ենք ուժեղ Արագածավան, ունենալու ենք ուժեղ Արագածոտնի մարզ եւ դրա պատճառով էլ ունենալու ենք ուժեղ Հայաստան։